Անելձյա, զոքանչ, ձյա, մի խոսքով հակապեսական կոալիցիա։ Ստոպ! Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամավարացյուն սալիկները իտալական են, ու թարջ են, իտալական են, ու թարջ են, ինչ իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայ քետարի գումարդ կավելացնենք։ Կերամամարացի իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի իտալականը եւ թանուչի։ Եթե ուզում եք կարանք պարենք էլ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրկնենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Արջևում սարեր ու ճանապար, Արջևում երկու տարի դժվար, Թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր մեզ նով է հպար, մեզ նոմ է կանգուն։ Սիմոներ ենք մենք, տոքուն ենք հոքով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզ նոմ է ծաղկուն, մեզ նոմ է անպար։ Պարոն գնդապետ, ճիշտ ասած մի խնդրանքով եմ եկել ձեզ մոտ։ Աղջի, դու քժվել ես, հա՞, մրցցրել ես քեզ ինի։ Ինչի՞։ Ջան ջան, կներես էլի, ապ, չեմ ենի։ Ապյան, ես էլի մնասկինես լավ կամ։ Դենե լավամ։ Կարբիս բասումը սարամն է այդ փողը ուզը։ Դե, հա։ Ոնց հա, այսօր եմ խոսացել, հետ ինքի ինձ լրիվ ուրիշ բանը ասե։ Մի մտածի, սկզբից որն ես տալի, խապել ու պատասխանը, թե այդ փողը։ Դրա մասին հետո կխոսանք, մարդ պետք է գա։ Դու որ մի բան անում ես չես մտածում, դրա պատասխանը կարաս տաս, թե չէ։ Հիմնավորի արարքդ։ Աղբեր ասինք հետո կխոսանք։ Ասինքով չի, ասինքը որն է, նախ այդ փողը պտի տա։ Այդ փողը հիմա մոտըս չի։ Ոնց թե, մի ժամ թե ժամանակ, մի ժամից այդ փողը իմ մոտը լինի։ Չէ, հասկացա, արա։ Սովորից եք ուզում տանել։ Եկեքսե։ Ես ինչ եք անում, արա։ Չափուսամանը կորցրել եք, հա։ Չեք ուզում հանգիստ ծառայեք։ Ապսե։ Սկս։ Աջ, դեր։ Դեպի շտաբ վազկով մար։ Ես զանգեցի պարոն Բշտիկյանին, ասում է ճիշտ է, բառերը մի քիչ դժվար են, բայց մի քանի անգամ լսեք, սովորեք։ Հա, ինչ ասեմ։ Հասկացի, հիմա ռեպ են կարդալու։ Կարո՞ղ է, Բշտիկյանը հումոր մումոր է անում։ Չգիտեմ հումոր է թե չէ, բայց ես չեմ պատրաստվում ռեպ կարդալ։ Դա դրամատարին ասել է պետք։ Թույլ կտաք պարոն Բարոյան։ Արի։ Պարոն Մուսայելյան, պարոն Բադասարյանը ձեզ կանչում է իր սենյակ։ Ահա։
Կակրաս կհարցնես։ Կարող է ենթասպաներ ու սպաների մեջ մրցույթ են ասկացնում։ Ռև կարդալու։ Հա, ինչի՞ չէ որ։ Յո, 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 երկրորդ մոտորացկային վաշ։ Ավա ենթասպա Վարդանյան, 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 յո։ Ո՞նց էր։ Կկրես աստատ։ Հա։ Now do you ever feel like it's just you against the universe, like you've been touched by a… Հետ ինչը չեք կարոն կիսրեք։ Հա։ Կարվել եք ուզում։ Ես ձեզ կտամ այդ հնարավորությունը։ Այնքան կռվեք, որ հոգնեք։ Դուք գտաք պարոն Էնդապետ։ Արի Մուսայելյան։ Պարոն Էնդապետ, լեյտենանտ Մուսայելյանը ներկայացել է ձեր հրամանով։ Տես Վաշտի թերոսներին։ Պարապությունից իրար են ուտում։ Մուսայելյան, 5 րոպեից բացատրագրերով ներկայանան ինձ։ Լսում եմ։ Ես ի՞նչ է, ով կատե սերժանտերից, բայ ես ձեզ… Պարոն Վարդանյան, սերժան Դանելյանը ներկայացել է ձեր հրամանով։ Սերժան Դանելյան, ես ի՞նչ է, ով է իր տուն գնալու օրերը իմ օրացույցի վրա հաշվում։ Ես որ չեմ։ Ետ էր պեղել ու լեր։ Գնա իմացի ովը, ասա թող գաստե։ Լսում եմ։ Ով է գնացել Վարդանյանի օրացույցի վրա իր ստոտ նվկեն ջնջը։ Ես։ Հայ։ Ինչի արա։ Արա թե ասա խեմ ջղայնում, խեմ առողջությունս փչացնում։ Հելի գնա Վարդանյանի մջուտ արա, քել։ Դե բերես, երե ինչ ես ընդի ջնջերը։ Վայ քեզի բան, բա որտե ջնջեի։ Գնա իր հրեմանատարի օրացույցի վրա ջնջեր, ասեմ է որ դե ջնջե, յանի ուրիշտեղ չկերը։ Հա, բայց ես էդ իոքուտ Վարդանյանի եմ արել, չէ։ Քերանա գնա քելը շուտ արա։ Ասում է իոքուտ Վարդանյանի եմ արել։ Է դու ես կամաս կամաս տեղը պնդսրե որ։ Ինչ տեղ։ Երևի սոխեգի մումինդուվ է ասում վերջում։ Հա, հա։ Ես կեզ չեմ ասեն դեղ չգնաս։ Հա, բայց այդ քեզի բան ինքն է ինձ կանչում։ Դու է մի գնա, ապչը չգնաս ընդե, ծրի։ Ոս ծրի այ վարուժյան, ֆակտին է ումա, որ սոխակը անտարբեր չի մեր քաջիկի նկատմամբ։ Պտի անտարբեր լինի։ Հուզոդով չի։ Ոչ մեր կեզ չտենամ ընդե, մի ատել են տեսեք սատ կստեմ։ Սորբի դար ատո։ Ես մի անգամ մի տեղ մի այդ շատ կարևոր լավ խոսք ասեցի, ասի ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, սա խիացած լսում էին բարը։ Է դու չես ասել, տենց բան կա։ Վայ, ասում եմ ես եմ ասելը։ Ասում եմ տենց բան եղել ա, վայ։ Կարող է եղել ա, ես չեմ իմացել հմի, տենց էլ ալնում պատահմը, բայց կարևորը ես էտի իմ մեջից ասեցի, էդ ֆրազնյակը ինձնից հանեցի, շատ ինքնաբուխ, սենց իմ սրտից բխեց, էլի մի անգամ այն էտի իմն էր, արա, ինձնից էլավ։ Հրա դե տանտերը, արա, պտի հեղինակային իրավունք պաշտպանես, էլի ես երգրում, հոզոդով չի։ Հա, բայց ես մեկա գնալու եմ սոխակի մոտ։ Շատ իմ ճիշտ ես անել ու բողոց։ Այս մերնեմ քո սրտին։ Դու ես արել համբարձում։ Դու ես ջնջումներ արել իմ օրացույցի վրա։ Ճիշտ այդպես։ Եթե դու… Չեմ ասկանում, լրիվ ես ծնդել։ Ոչ մի կերպ։ Ինչ է ոչ մի կերպ, այդա։
Պարոն Մարտանյան, ես ոնց որ ձեր համար եմ ջնջել, որ տենակ ինձ ինչքան է մնացել ուրախանակ, էլի։ Ինչ։ Պարոն Մարտանյան, դուք չասեցիք, ես օրերն եմ հաշվում, թե երբես զորացրվելու։ Ես էլ ոնց որ ձեր համար հատուկ ավելի մի քիչ պատկերավոր սարկեցի, էլի։ Չէ, դու իսկական ցերաշքես։ Դու առեղծված ես, դու մի հատ ես եզակի նմուշ։ Երան փակի չեմ ուզում ժպտաս։ Դե պարոն Մարտանյան, ասենք, թե լավ բաներ եք ասում, ուրախանում եմ, էլի ոնց է։ Չէ, իրականում դա այդքան էլ լավ չի, որ դու եզակի ես, մի հատ ես, հրաշք ես, ռադեղի, մարշ։ Լսում եմ։ Ասմա ձեզ համար եմ արել։ Ազատես։ Հա, արի։ Խոսացիր հրամանատարի հետ։ Չէ, հարմար չեղավ։ Վաշտիցս երկու հոգի, առաջի Վաշտի տղերքի հետ էին կրվել, դրա համար էր կանչել։ Էլի։ Պետք է ցույց տան, չէ՞, որ իրենք տղա են։ Այդպես բաներ պետք է անեն, գիտեն թե տղությունը տենց է երևում։ Լավ։ Գնամ ես, քեզ չխանգարեմ։ Մեսի գիտես, բայց մեկ ուղիղից մեզ չի տեղավորվում։ Մենք այդ ռեպխի ենք սովորում։ Ես էլ չեմ հասկանում։ Ես մենակությունից ասեն օգնել եմ, կյանքը դու չկաս։ Կյանքը դու չկաս։ Կյանքս դու չկաս։ Ես մենակությունից օգնել եմ, կյանքը դու չկաս։ Կյանքը դու չկաս։ Ես մանգանոց ես վաղթերը օգնել եմ, կյանքս դու չկաս։ Կյանքս դու չկաս։ Կյանքս դու չկաս։ Ես ամեն ինչը քեզ ասում եմ իմանալով, դաժե կյանքս դու կաս, թե չկաս։ Կյանքս դու չկաս։ Այ հիմա իրար հետ կանոններով կկրվեք։ Պատրաստ եք։ Ինյուսյան սկսեք։ Ներ։ Սյանի հետ էլ կպտել։ Հարես, եղանակ ինչ հա ուզում մեզ անիս։ Տղեք, ապեր ասպե մեզ զորացրվելու են, բանք են որ դեր են փողերի համար, էլի։ Տելևիզրի դարակն է։ Իա, ինչի տելևիզրն է դարակ ունի։ Յանի չջոգիր, այն չի հետեի։ Հոպ։ Օպա։ Էհե։ Էսը մեր զորացրվող տղեկի համար։ Օպ, այսքան մեր համար, էլի։ Ապրես։ Յանդիկես լավություն ես անում, հա։ Հա ինչ վատա որ։
Ախպեր խոսքի 1000 դրամը 4 հոգու մեջ պետքա կիսվի։ Բայց որ չգցեր, մենակ իրան ներ խոսքի ձեռը տալ էլի։ Բայց ճիշտ ասում, գիտես, ասա թե ինչ գցեցի։ Լավ ես արեք գցել ես, դու ապավենին մի լսի։ Ինչի խառնեցիր ալիքներ, արա։ Այ մարդ սպասի էսի, պտի բացվի էլի, բայ։ Մինասը չես հիշում, քեզ ինչ ասեց։ Եա հիշում եմ, բայց ես միամիտ գցեցի ես փողը, չէ։ Արա, բայց դու ինչ փլուզված ես։ Տոք։ Ուր։ Լավ էլի ապավեն, այդտեղ փող չես գցում։ Գոնե թող ուրիշները գցեն։ Ախպեր, մարդը ճիշտը չի ճոգում, որ նա ճիշտ ուղու վրա չդնենք։ Չէ։ Ձրնայք իշկան ունեմ կերելու, 1, 2, 3, 4, 5 ու կես էչ մենակ կրագայինից։ Պետք է մատ զապրավկա ունեմ, որ կարանամ ես քանը գրեմ։ Վարուժ ինկեր։ Չէ, վարուժը չի ուզոր իրան ուրես։ Լավ է, դու ում ուրես է։ Կարելի է։ Հեմբո ինկեր։ Արի հեմբո։ Մինաս ջան, ապեր ես փողը գցեցի ես բանկի մեջ, հիմա ոնց որ փոշմանել եմ, էլի ուզում եմ անեմ, բայց կպելա տակ ապեր, ինքը չի ելնում, էլի ոնց կարամ հանեմ ես քանդեմ։ Ուզեմ ասնեմ ինչ խս գցել, որպես խառնվել ես իրար։ Մինաս ջան, ոնց որ սենց իրան գցեցի ներս, հետո փոշմանա ուզեցի հանեմ, հիմա ոնց որ կպելա տակ էլի։ Ա, լավ ես արա, շատ է լավ ես արա, դուստը, դե գնա։ Հա, բայց Վարուժ ջան, այդ հիմա կարան իմ չէ բլներ, չէ ապեր։ Որ ասեմ սենց ավելի լավ է, գնա։ Հմբո, դե մի քցե քցել ես, ինչ ես խառնվե իրար։ Ուրիշն է կքցե, դու այդտեղից քեզի բաժին կասնի էլի։ Չէ Մինաս ջան, հիմա ոչ մեկ ոչ քցելա, ոչ էլ կքցի։ Ճիշտ ասում, ոչ մեկ դե չի քցի։ Կամ շատ-շատ մի 5000 ստե հավաքվի։ Լավ, սպես կենենք, փոխենք ձերը։ Զորից հետո որ մի ադամ սխալերեց, ըստ այդ սխալի մեծության, ստեղ փող կքցե։ Կամ սաղ կդառնա Սուրբ, կամ ես բանկեն բերնե բերան գլծվի։ Շատ լավ միտք է։ Ինչպես եւ իմ մնացած բոլոր մտքերը։ Դուք ինչ ասեցիք համբարձում։ Չէ Մինաս ջան, ինքը շատ ընտիր միտք է, պրոստը ասում եմ, ես ասում եմ այդ 1000-ը վերցնեմ ու այդ միտքը խոդի տանք ռեսկի։ Սա բոլորդ հերթով գինոսյանի հետ եք կպնելու, հլը ուր եք, ով ազում գինոսյանի հետ մենամարդի, հա? Ես պահան գնդապետ։ Դե մտի, գինոսյան մարդը վերջացնելուց հետո զենք զինամթերք ստանում են, ու սողելով 100 մետր անցնում են։ Լսում եմ։ Մեզ կմորդի։ Նսիր, ասում եմ դու զորացրվելու զինվորական համազգեստով է զորացրվելու։ Հա, ես է իսկանի ուր են գիրնյակները շուտի մեզ բերեմ են։ Հա։ Սև շալվար։ Սև շալվար հետո։ Հրա շալվար չէ, հրա շալվար, դու եպ ես տեսի շալվարը սևելնի, սև շալվար։ Հա։ Սև սադուշկա։ Ա, վերնաշապիկ, հետո։ Էրը դի սպանիր էլի էրը։ Ասմիմ սադուշկա, սև սադուշկա, վերնաշապիկը սիպտա գալում։ Սև սադուշկա, սիրուն։ Բա հետո երևի սև շապիկա տակից հակնելու համար։ Չէ, այդ մեկը չլավ։ Խի։ Մայկին պտի սիպտա գալի։ Որ սադուշկի կոճակները սես բաս թողեմ, տակից մայկին սիպտա կերևը։ Ուզիցակոշիկներ։ Բայց ես ոչ չսիրեցի այդ ծիծակոշիկները։ Դու գիտես մենք սիրինք արա, բայց ուստի հակնում ենք էլի։
բայց ես լեգենդյակիս մումինն ինչ որ ուշանում եմ։ Հետը լավ էլի, ստեղ քեզ սաղ ճանաչում են, հարգում են, էլ ինչ ես ուզում։ Չէ, դի քիչը, ես միատն ես բան պտի անեմ, որ սաղ խոսանը, խոսացվի դրա մասին, ասվի զլմներով, սկներով, համաբանվի, մարարքը ասվի անընդհատ։ Հլը մի րոպե, սկան որնա։ Սոցիալական կայքը։ Հա, տենց ես։ Ապերներ, նոր ոնց որ միջանցքով էի անցնում, մեկ էլ զանգ եկավ, պարոն Բարոյանին էլի, ոնց որ տենց խնդիր տվեցին իրան, որ մի հատ հարձակման պլան մշակի ու ներկայացնի հրամանատարին։ Էրե հմբու սպան իրան ի՞նչ պլան էր, մեզ ինչի ես ասում։ Դե այսինք, դե ասենք, ոնց որ լեգենդ էին էլի զանգել, բարևում էին, բան էին անում։ Բայց Բարոյանին ինչի հանձնարարի։ Բայց դու պատկերացնում ես, որ էտի զինվորանի, հասկանում ես ինչ գովասանքի կարժանանա, մի անգամից լեգենդ կդառնա, կպրծնի էլի։ Չէ հմբու, էդի մեր հակով բան չի, էդի ասաթույի բոբուլ ենք անեն։ Դե ինձնից մնում էր մենակ ասել եմ, մնացածը դու գիտեք, էդ էլ արդեն ձեր որոշելիքն է։ Ոայ Կարինե ջան, քեզ ոնց եմ տենչում սերի, մի քիչ էլ դիմացի, քիչ մնաց Կյաժու ջան։ Մանկալուց արդեն հոգնել եմ, մեջս ուշ չկա, մեջս ուշ չկա, այս ամենի չկես ասում եմ, որ դու… Մնում էր դու կարդայեր իմ ռեպը։ Համոյի համար է կարդում, ռշտում չէ։ Համոն ինչ կապ ունի այդ գործի հետ։ Ես համոյին շատ եմ, չես սիրում։ Փախար, տեղ չետաք, որ այսա մաքրություն եք անելու ստեղ։ Եղավ, ռշտում ջան։ Համջան, ապեր զորացրվենք գնանք, մի հատ թույն բիզնես դնենք, հավեսով աշխատացնենք, չէ ապեր։ Եկամուտի 60%-ը քոնը կլինի Համոջան, 10%-ը իմը, այն 30%-ը լովորվոր կրիշ կլինի մեզ։ Արա դե մի հոտ էլի, քեզ չի սազում տենց հոտած Համոջան։ Արա Համոջան, ես առանց քեզ չեմ կարա ապեր, դու էլ չես կարա։ Արա որովհետև մարդը մարդու ընկերն է Համոջան, մարդը մարդով է մարդ, ապեր ջան։ Անկեր Համջան, թե չէ դու չես, որ սոված ես լինում Համոջան, հաստատ էդի։ Ուրեմն, ստի հակավակ ուտնա, դասակի կազմով, ստի ասենք մենք ենք, վաշտի կազմով, հանձինս ինձ, լրված ենք այստի։ Սինց ուրեմ այս խրամատի մեջ լրվծրած, սպասում ենք հրամանի։ Մեկ էլ հրամանի եկավ, ապաջ, մենք դուս ենք գալի խրամատներից, նստում ենք ձիերը ու հայդե։ Գնում ենք, մեկ էլ… Արա, բայց ինչ ձիերը, համա մաներով ու տանգերով ենք գնում։ Մարդական յուղաթիրներն են գալի, այս ես կրակ եմ բաստողում, գնաց։ Դու բամբիտ են գանում սրանց խրամատները, բամբիտ են գանում այստեղ, բամբիտ են գանում։ Մենք հասնում ենք սրանց խրամատներին, գրավում ենք, ու անցնում ենք հետագա հարձակման պլանին, այս էլ քեզ հարձակման պլանը, հարձակման պլան,
բայց ինչ հեշտ է թղթի վրա տարած գրավիրը։ Քեֆս բերից։ Ջանարա, եսա դու տես ինչ ես անելու ապավել, եսա տես ինչ եղանակներ ես փոխելու։ Մի քիչ սպասի, սպասի տես ինչ գազեր ես անելու դու։ Դա ու զորացրև են այդ անելը ու քոնը դիրմա ինչ աղբեր։ Ստեղ վարուժից ու մխոյից հետո ես պետք անեմ, բա ինչ։ Դե խոսքի Մինասն ու Արտյոմը ցելի չաստի մասշտաբով են, ես էլ Վաշտինը կլնեմ։ Բայց հետի, հետի պետքա հիմիկվանից սկսել, հիմիկվանից պետքա հիմը դնել, հիմիկվանից պետքա դնել, հիմիկվանից պետքա քոնը դնես։ Հնարավորությունները ու կարողությունները ժանգոտեն այդան։ Պետքա դնես, բա ինչ։ Տարիկ ջան, այդ ձեր գրելը շաքարով կտրեմ էլի։ Արա էլի դու։ Չէ Վարուժ ջան, ես ընդամենը երկու խոսք Մինասին ասեմ ու դուրս գամ։ Հետո կասես։ Դե վայա, մի աստեղ ենց կան ճամպենք կետրեգի ասել ստեղ, մեր կրել է շակալով կետրեգի չես տոնի խոսած։ Վայ Մինար ճան, շտորակալ եմ խոսքի ազատության համար, ապեր, չնայց մեր երկրում խոսքի ազատություն կա, չէ։ Կաշկաբեր։ Հա, ուրեմն, ապեր, մտնում եմ ննջարան, տենա մեզ ապավենը կանգնած ա ու բարձր, բարձր մտածում, ապեր, են սերիալներում որ մտածում են, են որ բարձր, որ ձենը լսվի, այ տենց մտածում էր։ Հետո։ Հետո այ տենց վիվիշկա մտածում էր, ապեր, հետին չեր էր մտածում, հետին չեր էր մտածում, ես պրոստը ամաչում եմ ասում։ Բայց դու ինչ գործ ունես մտում ես ուրիշի մտածածների մեջ։ Դա ծոմ ջան, ես գիտեի մետա խոսում, ապեր, հետո տենամ, որ ինքս կի ուշադրությունը չի դարձնում իմքոմ, ոչ է նկատել ա ինձ։ Էլի է սերիալների նման, էլի։ Էլի սերիալների նման։ Բաբշե պես է, չէ՞, սերիալների մեջ որսենք պետչոր այդ մարտի իմանա, կակրած այդ մարտը կուկականի գտե ու սախ կլսե։ Հա, հա։ Միշտ այդ դեպքերում դուրկիսա բացանում ու մեկը լսում ա։ Հա։ Տո, տո Մինաշ ջան, ես ասեմ ավելին, ապեր, գնացի կողքը կանգնեցի էլի ինքին չտեսավ, դո քյառը այմար։ Ու էլի բարձր մտածեր։ Ու էլի բարձր մտածում էր, այդ ինչեր էր մտածում, այդ ինչեր էր մտածում։ Ես ապեր ուղղակի համաչում եմ ասեմ, ասում էր, ասում ա Վարուժի զորացրվելուց հետո յանիմ ինքը ինքն ա ստեղ դվիժենի անելու էլի։ Բարքի թեմա է։ Հանդե գորեսի գրենք բրդնենք նոր։ Հա, ես ավելի սմո ջան։ Ոչ չէ Մինաշ ջան, ցավը տարեմ, դու Վարուժի շնորհակալություն, այդ ապեր ինքն է ինձ թողել, չէ՞ որ ես։ Լավ, ածկցանք։ Հա, ապեր, ցավը տամ, ես չխանգարեմ դուք, ես հանգարց որ էլի բան իմանամ, ապեր։ Ապավեն է սկսել է դվիժենի անել էլի։ Այ, ապավեն ու դվիժենի երեց, իմ տրամադրությունը սպիշտ բարձր կիրել։ Խոսքի քեզ թվում ա որ բան չես կարող անես, հա, լավ էլ կարաս։ Հա, բայց ինչ անեմ։ Դե խոսքի դու Մելիքսեցյանի գծով իմ տեղակալը կլնես։ Այսինքն։ Այսինքն խոսքի ես սկսեմ դվիժենի անելը, դե բարզա որ չեպեները կսկսվի էլի տենց արանքում, դու էլ այդ ժամանակ Մելիքսեցյանի մոտ ինձ կպաշտպանես, բայց սրա մասին ոչ մեկ չի իմանալու, մենակ ես ու դու, ասկցար։ Հա, բայց դրանից ինձ ի՞նչ։ Արի ասեմ, դե ես նենց կանեմ, որ խոսքի ոչ մեկ խաթրին չի գտնի, ես էլ այդ դիժենի անող եմ դառնալու, ջոգիր։ Հա, ջոգիր։ Հա, հա, բայց սրա մասին մենակ ես ու դու ենք իմանալու, հասկցար, մենակ ես ու դու։ Հա, հաշկա, բայց ես չեմ կարա հաստատ ասեմ, ես Մելիքսեցյանի մոտ կարամ քեզ պաշտպանեմ թե չէ։ Մտքի տեղը լինի։ Բայց կարող այդ ձևով հանգած Մինասես դեմ դուս գանք։ Չէ արա, իրանք իրանց փայն են անում, մենք էլ մերը։
Հա, տղեկ ջան, ես ձեր գրավորը մեկ անգամ էլ շաքարով կտրեմ էլի։ Արա էլի դու։ Հա էլի, Հարուս ջան, հա էլի ես, բայց ուրիշ նորություններով։ Ապեր ուրեմն, Մինաշ ջան, էլի մտնում եմ ննջարան, տենամ ինչ, ապավենը ռազին գաղնի կազում, ու էլի տենց բարձր ապեր։ Սերիալի նման։ Դո հա էլի սերիալի նման։ Վերջում էլ ասում ապեր, սրամազին պտի ոչ մեկ չի մանա։ Պատկացնում ես։ Ու քեզ չտեսա, որ դու ընդեղ ես։ Դո չէ ասում եմ, բայ ծոմճա կոկտերը կանգնած լսում եմ, իրանք ոչ ուշադրություն են դարձնում, ոչ էլ զգում են։ Ինչ էին խոսում։ Հա, արդեն քեզ էլ է տակ կրկրես, չէ ապեր։ Արագ պատմի։ Ուրեմն ապեր, էս ապավենը ուզում է այդ գործի մեջ ռազմիկին էլ ներքաշի։ Հետո։ Հետո Մինաշ ջան, հիմա ես չեմ հասկանում, ախր ոնց կարա տենց բան լինի, որ այդ երկու քյալերը հարց լուծող դվիժենի անող տղա դառնան։ Ախր տենց բան, բա ես չեմ դու ես ապեր, դա աբսուրդ բան է։ Սովորեցրի այդ ռեպը։ Դո չէ, այ մայր ջան, ստեղ հաստատ ինչ-որ դուրի մածություն կա։ Վարդանյանը վերևը տարապում է։ Ինչ ուզում է սովորի։ Փորձում է։ Այդ երկը քո ոչ դրաշտուն է, չի երկում։ Հա։ Կարող է ռշտուն ինչ-որ բան իմանա։ Ռշտուն! Բայց ինչ պետք է իմանա որ։ Դե ես իմ կարող մի բան ասած լինեն էլի։ Թողնել։ Ռշտուն։ Քո երկը Բշտիկյանի մոտ ինչ գործ ունի։ Քո դիսկերը սա սպաներին բաժանելա ու կարող է իմանաս այդ ինչ բա։ Չէ, չգիտեմ։ Տղեկ, նայեք ամից ես ինչ կսեմ։ Դե գիտեք, ես քանի վաղթը տղեկը զորացրվին ու իրանց մեջ երկու օկի են ինչ-որ կսեն դվիժենի ենող տղեկից, նաև ոսկը վարուժի ու մխոյի մասին է, ումբես նաև որ հմի պտի բանը մենենք իրանց փոխարինող մարդ գտնենք, էլի։ Ինչ որ ճիշտ, ինչ ճղկ ֆռա ձեր երկուսի մեջ կտեսնի մետ դվիժենի ենող տղու պոտենցիալը։ Այսինքն, ես ձեզի կուտամ էդ հնարավորությունը, որ դուք ձեզի դրսևորեք, վաբշե այդպես բաներ կենեմ էլի ամեն զորացրվելուց առաջ, տեսնիմ գելի ենք ով աշկի կգնի, իրան էդ հնարավորությունը կուտանք, դվիժենի ենող տղա կդառնա։ Պրոբլեմ չկա, Մինաշ ջան։ Պրոբլեմ չկա, բայց մինչև իրան ձեր տալը դուք պետք է արդեն սկսեք թեպրդալ, էլի։ Այսինքն ինչ որ բան պետք է ենեք, որ ես համոզվեմ, դուք կրնակ դվիժենի ենեք, թե չէ։ Պայմանավորվանք։ Հա, հարց չկա։ Վերջացավ։ Սումբարի դերայուս չնայ, բարի։ Հա, սողակ ջան, դեղ էլ ապարտոս, կուրբան քեզ։ Հա, նենց լավ աստացվել, տեսա հակի տես էլ։ Քեքո նման լավ աստացվել, հա։ Բա, հա, քու չարը տոնեմ։ Սողակ ջան, դրեց ինչա։ Եա, պես ինչա։ Ինչա, ինչա աղել ու։ Ես կպացա, սողակ ջան։ Աբա, այդ թելը քաշի փոքի։ Իրացմո թելը քաշի, թելը քաշեմ փոքեմ այդ կարածոնքը կանդվի ախր։ Այդ էլ եք սովորել։ Իրացմա, ծովը տանեմ սովորելը որն է, թանգարած պալտո է, այսինք չեմ հասկանում, այդ իրի դկարած ներցնես ներցրա, այդ չէ տանը տան դու խարվը ներցնյատ Բայց հաստատ չես ավելի, չէ՞ սոխակ ջան։ Չէ, հանգիստ եղի, սենց բաներ այնքան եմ արել։ Մկու դիսկի է դիշ գործ ունի իրանց մոտ։ Չգիտեմ Մինաշ ջան, նոր սամանել էր հարցնում։ Ես էլ չեմ ջոգում էս ինչ մոմենտա։ Բսեյոն ու հրաճը չէ են հակի կարպիսենց հետ։ Ինչ որ փողի մոմենտա։ Կոնկրետ գիտես ինչ եղե։ Հա։ Էն, լսա։ Հետ Սեվոն։ Հա։ Իշկան է հետ պողը, 100,000 Կսե մոտս չէ, հա։ Հա։ Բեմի ուրա կարպիսը։ Շտաբ են կանչրը։ Լավ էդ փողը կասնից էզի։ Ախպեր մենք դրանով չենք բավարարվում, ինքը մեզ խապել է։ Խապել է, կելեք չաստից հանենք դու սատ կսնենք, ենքան ծեզենք միջև մերնի։ Ձեր կուտադիք քեզի։ Ինչ որ պետք ես իրանքսեմ։
Ինչքան է սիրում քեզ տեղին անտեղին մեջ գցես։ Ախպեր, բա խափել է, պատասխան չտա։ Քեզ թվում է մինասը այդ պատասխանը չի ուզելու։ Մի քիչ մտածի, նոր խոսա։ Երկրորդ ու չորրորդ Վաշտի սպաներին ու ենթասպաներին ասա թող գնան երկրորդի լսարան։ Սովորես ռեպը։ Դուր դեմ արցնում։ Ինչ դու սովորել ես։ Երկե ոչ։ Բայց դիկանը քան չի մորի գնել։ Կաշվա ռեպը արցնի։ Ըհը։ Արի։ Հետա որ ռեպ ասողը մենք ռեպեր կդառնանք էլի։ Երևի ուզում եմ անա ունենք տենց տաղան, թե չէ։ Չէ, ես մի բան են չի։ Ես ձեր մոտ եմ արդեն։ Ես այ կապեր։ Ուր ես խիտ չկաս, մերա քեզ մանգալով, մերա անախ չկով ես քեզ մանգալով։ Լսի, շատ լավա։ Ես կոնը դու ձերքով ես կարել։ Հաբա ոնց։ Ո՞նց է տենցապել։ Արա տենցապել եւ շո։ Ավել մեզ մինաս դասը, դավայ ավելը վեկան ստերակ ավելը, շուտ ար։ Բարև ռազմ։ Բարև։ Այս ի՞նչ կա։ Այդդ գործում է։ Simone and me, kailumeng basa, uchenk na.